Արման Եղոյան համեցեք։ Հակոբ Ասլանյան հաջորդ։ Հապան Բաքան, կակ մի քանի ելույթ ունեցող հետո։ Շնորհակալություն, քննարկում ենք առավելության գործնեության հանգամանքը։ Ներողություն եմ խնդրում, պարոն Եղոյան, այնքան բոլոր խմբակցությունների ներկայացուցիչները անհավանական քանակությամբ փոխվել են և ներողություն եմ խնդրում, եթե մեկ, երկու ելույթ այս կողմ, այն կողմ է լինում, նույնիսկ իրար հետևից ելույթ ունեցող պատգամավորներն են փոխվում, ես էլ բոլորին ընդառաջում եմ, երևի ճիշտ է դա, չգիտեմ։ Խնդրեմ, պարոն Եղոյան, վերականգնեք պարոն Եղոյանի ժամանակը։ Շնորհակալություն, քննարկում ենք առավելության գործնեության, քննարկում ենք, հարգելի գործընկերներ, մեծագույն պարոն վարչապետ, կառավարության գործնական հանգամյա ծրագիրը, ու այս ընթացքում, այս երկու ընթացքում այստեղ ականատես եղանք երևույթների, որոնց լավ կլիներ ականատես չլինեինք, ես կարծում եմ լարումը այստեղ ավելի շատ եկավ ընդդիմադիր խմբակցությունների կողմից, հատկապես այսօրվա լարումը Հայաստան Դաշինքի կողմից, ու ես մի քանի խոսք ուզենայի, ես ձեր եմ ձայն վերցրել, մի երկու խոսք է տարիթով ասելու համար։ Քննարկվեց ամեն ինչ, անցյալը, ներկան, ապագան և այլն, բանակը, թալանը ու Հայաստան խմբակցության ղեկավարը, պարոն Օհանյանը, լսելով այստեղ որոշ մեկնաբանություններ անցյալի, նախկինում պաշտպանության նախարարների պաշտպանության ժամանակ եղած ավանդույթների, ոչ թե սխալների, այլ ավանդույթների մասին, մի խոսքով դրսևորեց այն վարքը, որը որ դրսևորեց, բայց պարոն Օհանյան, ես ձեզ մի ուրիշ բան եմ ուզում հիշեցնել, որ փորձեմ ամեն ինչ, ինչպես ասում են, իր տեղը գցել։ Բանակում կոռուպցիայի մասին, եթե կհիշեք, խոսել է ոչ այլ ոք, քան հենց Սերժ Սարգսյանը, կառավարության հայտնի նիստում 2012 թվականին, սեպտեմբերի 18-ին, նայելով ձեզ, ասելով հետևյալը, կհիշեք այդ հայտնի պատմությունը, Սեյրան, մեջ բերում եմ, Սեյրան, ինձ համար անհասկանալի է, թե ինչպես գլխավոր շտաբի պետի տեղակալը կարող է մեծ գումար պարտք վերցնել մատակարարից, ի՞նչ է նշանակում դա, դա ի՞նչ հասկացողություն է, սա ես չեմ ասել, սա Սերժ Սարգսյանն է ասել, ու այստեղ խոսքը ոչ թե Վայենկոմի մասին է, ինչ-որ բանակից ազատելու մասին, մի ամբողջ շտաբի պետի տեղակալի, հասկանում ենք, մատակարից գումար վերցնելու մասին հասկանում ենք, էլի, ինչ, ասում ենք պայքարել ենք, հեռացվեց այդ շտաբի պետի տեղակալը, հեռացվեց, հետո վերադարձվեց, ինչքան գիտեմ, միակ դեպքներ դա բանակում, միակ դեպքներ, որի մասին դուք իմացել եք, և տարբեր քաղաքական կոնյուկտուրաներից ելնելով ուշադրություն չեք դարձրել, կամ քաղաքական ղեկավարության ուշադրություն արդյոք հրավիրել եք, իրենք էլ ասել են թող մնա, տենց հա պետք։ Երկխոսություն չի, սրանք հարցեր են, որոնց պատասխանը ես ակնկալում եմ ձեզանից լսել։ Դառնալով պարոն Վարդևանյանի արտահայտած մի մտքի, պարոն Վարդևանյան, դուք ներկայանում եք որպես փայլուն իրավաբան, լուրջ իրավաբան, միգուցե նաև միջազգային իրավունքի մասնագետ, բայց այստեղ անում եք հայտարություններ, որոնք սազական չեն լավ իրավաբանին։ Մասնավորապես, այսօր, թե երեկ էր, չեմ հիշում, Հայաստանի Հանրապետության վարչապետին դուք համեմատեցիք Հիտլերի հետ։ Դա ի՞նչ է։ Դա ի՞նչ է։ Ասում եք հիմա, եթե Հիտլերն էր ընտրվել, ուրեմն չպետք է իրան դատեին միջազգային հանցագործություններ անելու համար։ Այսինքն Հայաստանի Հանրապետության վարչապետին դուք մեղադրում եք միջազգային հանցագործ լինելու մեջ, միջազգային, այստեղ տարբերությունը կարծում եմ, որ դուք գիտեք, թե ինչումն է, Հայաստանի Հանրապետության ղեկավարին միջազգային հանցագործ լինելու մեջ մեղադրել է երկու մարդ, այսինքն մինչ երեք մեկ մարդ էր, այսօր եղավ երկու, մեկ Ալիևը, մեկ էլ դուք, ես չեմ ասում որ ղեկավարին, որտև անձը կարևոր չի, հեչ կարևոր չի անձը, ինձ համար կարևոր չի, թե որ ղեկավարին, ու ձեզ համար էլ չպետի կարևոր լինի, դուք ոնց եք կարողանում նման համեմատություն անել, դուք չգիտեք, որ միջազգային իրավունքի սուբյեկտ անձը չէ, դուք չգիտեք, որ միջազգային իրավունքի սուբյեկտ պետություններն են, կամ պետականակերպ կազմակերպությունները, կամ իրենց անկախության համար պայքարող ազգերը, դուք չգիտեք, որ ձեր պետության ղեկավարին միջազգային հանցագործ
անվանելը հետևանքները ունենալու ձեր պետության, այսինքն ձեզ համար։ Պարոն Վարդևանյան, այտենց չեք ասել, բայց ասել եք ուղիղ հետևյալը, հիմա ինչ, եթե Հիտլերն էլ հաղթեր ընտրություններում, ուրեմն իր միջազգային հանցանքները կմոռացվեին, եղավ է, էլի, հետևությունը դա է։ Եթե դա չէիք ուզում ասիք, այդ դեպքում պետք չէր ասել միջազգային հանցանքներ, կարող էիք մեկ այլ, ոչ շատ հանրահայտ կամ վատ իմաստով հայտնի պետական գործ չի ասել, ով միջազգային տրիբունալի տակ չի եղել, իր հետ համեմատություն տանեիք, համոզված եմ, որ պատմությունից կգտնեիք նման օրինակներ, բայց սա ձեր խմբակցությունում ես ասեմ ես, սա դարձել է արդեն նորմա, որտեվ Տիկին Վարդևանյանն էլ ձայնց առաջ, Հայաստանի ղեկավարին Թալյաթի ու Էնվերի հետ համեմատեց, Տիկին Վարդևանյան, ստեղ արդեն ես, հա, Վարդևանյան, կներեք, ստեղ արդեն ես այն անգամ խնդրեցի չմտնել պատմական դիսկուրսի մեջ, բայց հիմա պետք է մտնեմ, դուք երևի նոր եք մտել դաշնակցություն, ձեր կուսակցության պատմությունը դեռ լավ չեք ուսումնասիրել։ Էնվերին, Թալյաթին ու Ջեմալին նույն դաշնակցությունն է օգնել, որ գան իշխանության։ Երի թուրքերին նույն դաշնակցությունն է օգնել, աջակցել ամեն ինչով։ Ես դուք ժամով կպատմեք, ես էլ օրով կպատմեմ, պարոն Մանուկյան, դա չի հարցը։ Բայց դուք եկել եք ստեղ ու՞մ ինչում եք մեղադրում։ Ձեր պետության ղեկավարին համեմատում եք մեկ այլ խումբ միջազգային հանցագործների հետ, այդ իրեքի հետ, դա ասիքը դա լոգիկան ո՞ն է, դուք ինչ եք ուզում դրանով ասած լինեք։ Այսինքն, եթե հիմա Ալիևը հարձակվել է Հայաստանի վրա, ասում եք, չէ, դուք եք մեղավոր, ճիշտ քաղաքականություն չեք վարել, ճիշտ դիվանագիտություն, իսկ դուք ճիշտ դիվանագիտություն եք վարել, դուք 1890-ից սկսած ճիշտ դիվանագիտություն եք վարել, 1908-ին ճիշտ դիվանագիտություն եք վարել, Բալկանյան պատերազմների ժամանակ ճիշտ դիվանագիտություն եք վարել, այս բոլորը հարցեր են, որոնց դուք տիկին կյուրեղան, ասում եք, պետք է պատասխան տաք, դուք պատասխան տալու եք դրա համար, ստեղ սերունների անուն եք տալի, ընտանիքների անուն եք, դուք այդ քաղաքական ընտանիքի պատասխանատվությունը կրելու եք, ինչը այո, 60,000 քառակուսի կիլոմետր Հայաստան ստանալ, ու 30, ինչը լավելի, դե լավելի ով չի, ու 30,000-ը թողնել տակը, այն էլ 30,000, 30 չէր, այն որ ասեցի են անգամ, 20-ը ուղակի, քանի որ ընդեղ պահ կար, Շիրակի դաշտը պետք էր բոլշևիկներին, դա հետ բերեցին, Շիրակի դաշտն էլ չկար ձեր իշխանության հեռանալու պահին, ես կարող եմ այս ձեռքով այ գծել քարտեզը, թե ոնց են եղել, ես ի տարբերություն ասեցի, շատ ձեր երիտասարդ գործընկերները գիտեմ այդ պատմությունները, Արցախը Հայաստանն է եւ վերջ, սա էլ մի ուրիշ մեղադրանք, ոչ սարքել եք մատի փաթաթան, ու էլի այդ նույն գծի մեջ մեղադրում եք Հայաստանին պատերազմ հրահրելու մեջ, լսեք, իմ իմանալով, պատմության մեջ չի եղել մի դեպք, որ պատերազմ սկսի մեկի խոսքից, նման բան ես չգիտեմ, նույնիսկ որպես պատրվակ, չեմ ասում պատճառ, որպես պատրվակ, կամ մեկին սպանել են, կամ մեկին առևանգել են, կամ մի բան պայթացրել են, գիտեք, բանը, տրոյական պատերազմը գիտենք, առաջին համաշխարհին, որպես պատրվակ, բայց որ մեկը մի բան ասի ու տեղից պատերազմ սկսվի, ես նման բան պատմությունից չգիտեմ, եթե գիտեք երկրորդ օրինակը, խնդրում եմ ասեք, ու դառնալով Արցախը Հայաստանը եւ վերջ խոսքին, ես ուզում ձեզ հիշեցնել, որ առաջին անգամ Արցախը Հայաստանը եւ վերջ ասել է Հայաստանի Հանրապետության Գերագույն Խորհուրդը 1989 թվականի դեկտեմբերի 2-ին Արցախի ազգային խորհրդի հետ միասնական որոշման մեջ, հիմա կարող ենք ասել, վայ, այդ որոշումը որ չընդունեիք, պատերազմ չեն սկսվի, ինչի սա դրեցիք պատերազմ, սա արդեն ձեզ չեմ ասում էլի, դուք եմ վաղթել չէիք ընտրվել, չենք կարող ասել, ոչ, որովհետև խնդիրը շատ ավելի խորն էր, քան ինչ որ բան հայտարարելը, հայտարարություն ընդունելը, շատ ավելի խորը խնդիրներ կային, Սյունիքի մասին, ուրեմն մեր սյունացի պատգամավորները, էլի գալիս տեղ Սյունիքի հարցն են շահարկում, լսեք, այս երկու խմբակցությունների ղեկավարները, որ գնացել են, բանակցել են, հենա պարոն Աբրահամյանն էլ եկավ, հինգ շրջանները
արդյունքում նաև 7 շրջանները հանձնելու մասին, այդ 5 շրջանները որտեղ են եղել, պարոն Աբրահամյան։ Այդ որ հիմա ասում եք կովսական, այն շեշտված կովսական եք ասում, որ ցույց տաք, որ դուք զանգելան չեք ասում, էլի, որ հանկարծ մեկը չմտածի, որ դուք բավականաչափ հայրենասեր չեք, որ շեշտված սանասար եք ասում, ռուբարտլի փոխարեն։ Այդ 5 շրջանը այդ կովսականն ու սանասարն ու ջրականն ու ակնանն ու քարվաճառն ու չէ, քարվաճառը 6-րդն էր արդեն։ Այդա Այդ որտեղ այդ 5 շրջանի սահմանը վերջանում։ Միտեղ կա այդ սահմանը։ Պարոն Խաչատրյանն ասում է վարչատարածքային օրենքով մի հաշվեք։ Լավ չենք հաշվում, բայց ինչով հաշվենք։ Որտեղ է ձեր ասած Կովսականի եւ Սյունիքի սահմանը։ Միտեղ կա, չէ՞, այդ սահմանը։ Միտեղ նա վերջանում է, նա սկսում է։ Այդ ի՞նչն ենք մենք պատրաստվում զիջել։ Որ տենց էլ եկավ ու հասավ այդ չզիջելը բերեց սրան։ Ի՞նչն ենք մենք պատրաստվում զիջել կարգավիճակի դիմաց, որ Ադրբեջանը չէ տալիս։ Թե կարգավիճակի դիմաց հայրենիքի մի կտոր զիջել կարելի է։ Կարելի է։ Եթե կարելի է, դա արդեն չեղավ հայրենիք։ Եթե քո հայրենիքի մի մասը զիջում ես, քո հայրենիքի մյուս մասի կարգավիճակի դիմաց։ Իսկ եթե դա անվտանգության գոտի է, ուրեմն անվանեք անվտանգության գոտի, ոնց որ Սերժ Սարգսյանն էր անվանում ապրիլյան պատերազմից հետո, հիշում եք։ Ինքը չէ ասում ենք մեր հայրենիքից կորցրել ենք 700 թե քանի, ասում են անվտանգության գոտուց։ Հիմա հենց մենք ենք իշխանություն, դուք ընդդիմություն, դա դարձավ հայրենիքի կտոր։ Բաղդամը այդ նույն 75-ի մեջ է քաշվում։ Նույն կովսա կնվայք կները կաղդամ ասեցի, վայ վայ 1000 ներողություն, ակնան, ակնան 1000 ներողություն։ Բա ակնան։ Բա կովսականը, բա ջերականը, բա սանասարը, մեր հայրենիքն են թե չէ։ Եթե մեր հայրենիքն են, ուրեմն պատրաստվել եք զիջել, այս մասը կարևոր է, ավարտեմ, էլի, մեր հայրենիքի մի մասը մյուսի կարգավիճակի դիմաց։ Իսկ եթե չեք պատրաստվել զիջել, ժամանակ եք ձգել, այդ գիտեք ինչա նշանակում։ Այդ նշանակումով դու խափել եք Միսկի խմբի համանախագահողներին։ Այդ նշանակումով որ գնացել ենք խոստումներ եք տվել, որոնք չեք պատրաստվում անել, բայց զուգահեռ էս տղել համապատասխան ուժ չեք կուտակել այդ խոստումները չկատարելու գինը ռազմական ուժով վճարելու համար։ Պարոն Եղան, ես պատրաստ եմ եւս 20 րոպե լսել, բայց ժամանակը սպառվել է։ Ներողություն, չհաշվելու համար, շնորհակալություն։